Ինչպես գնահատես խաղը? Առաջի խաղակեսում պաշտպանությունում խնդիրներ ունեցանք, 3 գոլ հաստատեցինք. Երկրորդ խաղակեսում վերգտանք խաղը, բայց արդեն մուշեր. Այս խաղով Գանձասարը կարող է հաջող հանդես գալ։ Բոլորս գիտենք, որ Գանձասարը 2-3 ամիս չի մարզվել, ուներ կան շատ նոր են թիմում. Խնդիրներ շատ կան, բայց ամեն դեպքում ամեն ինչ անել ենք, որ առաջինում լավ հանդես գալ։ Ընդմիջման ժամանակ հանդարձանում, ինչ ասաց Պետրոսյանը, որ հիմա այլ կերպանափոխված մտավ խաղադաշտ։ Ընդմիջմանը ուղղակի մի բան ասաց Սամվել Պետրոսյանը, ասաց, որ դուրս եկեք և խաղը 0-0-ից սկսեք, ոնսորպետես սկսենք առաջ խաղակեսում։ Գոլիդ մասին ինչ ասաց։ Գոլս է գեղեցիկ ստացված, գոլս կգնահատեն երևի հանձերները։ Իսկ այս խաղից հետո հանդարձան միշտ մտուլորդ էր տիրում։ Հանդարձանում նորմալ, բոլորս է գիտակցում ենք, որ խաղը կարենք պրկենք, կարենք նաև հաղթենք, կարենք նաև պարտվենք։ Նորմալ ֆուտբոլային խաղեր կարծում եմ հանդիսականները և հաճույք ստացան խաղից։ Լավ, շնորհակալ եմ։